Խնդրեմ, պարոն Աշոտյան։ Մենք տրանսպորտի մասը վել չէ խոսեցինք։ Մի քանի հարց ունեմ, պարոն Սանոսյան։ Առաջինը միանշանակ, երբ որ դուք նշեցիք Հյուսիսարաֆի մասին, պետք է արձանագրել, որ Հայաստանի արյունատար անոթները ճանապարհներն են, եւ ըստ էության թե ճանապարհով անցնելու անհարթությունները, թե թեկությունները, թե վելոսիտիները, վերև ներքև այս տատանումները ազդում են որակի վրա, այսինքն այդ արյունատար անոթներով սնունդի եւ արյան անցման վրա ազդում են, եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք նոր ստանդարտի ճանապարհներ նախագծենք եւ կառուցենք, եւ դրա համար իհարկե ոչ միայն նախարարությունը, այլ նաեւ ամբողջ ինքը ճանապարհաշինական արդյունաբերությունը պիտի փոխվի, ինքնա փոխվի նաեւ, ինքնա զարգանա։ Այս առումով ուզում եմ ձեր տեսլականը ասեք, թե ինչ է արվում տարեստարի բյուջեի մեջ, որտեղ մենք շատ մեծ ծավալի աշխատանքներ տեսնում ենք, եւ դա իհարկե գոհացնող է, բայց նաեւ լավ կլիներ մենք տեսնեինք, իմանայինք ձեր պլանները այս առաջանցիկ տեմպերով ստանդարտների, նոր ստանդարտների զարգացման մասին։ Երկրորդ հարցս վերաբերվում է ավիացիային։ Մենք վերջերս տեսանք, որ դուք Հնդկաստանում եք գտնվում, խնդրում եմ ասել, թե Հայաստան, Հնդկաստան, Հայաստան, Չինաստան ուղություններով մենք բավականին քննարկումներ ենք ունեցել, լսել ենք, որ առաջնահերթ ուղություններ են ավիացիոն փոխադրումների տեսանկյունից, ինչ առաջընթաց ունենք, եւ նաեւ այս կոնտեքստում ուզում եմ ձեզ հարց ուղղել պետական մասնակցությամբ FlyArna-ի մասով։ Մենք տեսնում ենք, որ FlyArna-ն բավականին ակտիվ ուղություններ է վերցնում տուրիստական ուղություններով եւ նաեւ պահանջված ուղություններով, օրինակ Մոսկվայի ուղությամբ, Եգիպտոսի ուղությամբ, մի շարք այլ ուղություններով, բայց օրինակ ստրատեգիական ուղություններով, այնպես ինչպեսին Հնդկաստանն է, Չինաստանն է, Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, ուզում եմ հասկանալ, արդյոք մեր պետական մասնակցությունը պետք է նպաստի, որ մենք ստրատեգիական ուղություններով չվերթներ ունենանք, եւ արդյոք հենց FlyArna-ն է այդ աշխատող ընկերությունը այդ ուղությամբ։ Այլապես կարող է ստացվել, որ մենք պետական մասնակցությամբ ընկերություն ունենք, որը մրցակցում է այլ ոչ պետական մասնակցությամբ ընկերությունների հետ շուկայում, որը կարծում եմ կարող է հարցեր առաջացնել, թե ինչու մենք պիտի ունենանք այդտեղ պետական մասնակցություն։ Ուզում եմ այս առումով ձեր դիրքորոշումը իմանալ։ Եվ էներգետիկայի մասով, պարոն Սանոսյան, մենք գիտենք, որ բավականին մասշտաբային պրոյեկտ կար, որը իրականացնում էր Մազդար ներդրումային ընկերության հետ, ուզում եմ իմանալ, թե ինչ, որտեղ գտնվում այդ առումով արևային կայանը, եթե չեմ սխալվում, 400 մեգավատ չէ հզորությունը, 200 մեգավատ ներդրություն, 200 մեգավատ հզորությամբ որտեղ են գտնվում և երբ պիտի արդեն պատրաստ լինի, և ամենավերջում տրանսպորտի ուղությամբ ուզում եմ ձեզ ասել, որ օրինակ այդտեղ զննման ուղությամբ այն համակարգը, որը ներդրվել է եւ աշխատում է ըստ էության, ցավոք սրտի ամբողջությամբ չի, որ փակում է երթևեկության անվտանգության հատվածը, եւ ուզում եմ իմանալ, թե արդյոք քայլեր ձեռնարկվում են, որ էլ ավելի լավարկվի այդտեղ զննման համակարգը, որպեսզի մենք ռիսկային ավտոմեքենաների քանակը ճանապարհների վրա հնարավորինս պակասեցնենք։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Արշակյան։ Արշակյան, սկսենք ճանապարհներից առաջի հարցը, որակի հետ կապված, իսկապես եւ երկրի ներսում երթևեկության համար, եւ հատկապես եթե մենք ուզում ենք մեր ճանապարհները նաեւ տարածիկ որոշակի դեր ունենան, նշանակում է իրենց ստանդարտներով, որակով պետք է համապատասխանեն որոշակի միջազգային չափորոշիչների, եւ նախորդ օրը այստեղ պարոն վարչապետն էլ նշեց Հյուսիսարաֆի հետ կապված, մենք մեր միջազգային դոնոր կազմակերպությունների հետ որոշակի անհամաձայնություն եւ քննարկում ունեինք, որտեղ գործընկերներն առաջարկում էին որոշ հատվածներում, այսպես ասած, նիշը իջեցնել եւ չկառուցել այդքան թանկարժեք, բայց նման ստանդարտի ճանապարհ, եւ կառավարությունը չի համաձայնել այդ տեսակետին, որտեղ այդ ճանապարհները կարող են մրցունակ լինել հենց այդ համաված
կարգին եւ ստանդարտներին համապատասխանելու դեպքում եւ մենք պահպանում ենք այդ միտքը, որ այդ ճանապարհները պետք է այդ ստանդարտով կառուցվեն։ Այդ հյուսարաֆի հատվածների մասն է խոսքը։ Ինչ վերաբերում է տեղական ճանապարհներին, մենք կարծում եմ դուք տեսած կլինեք, երբ որ հիմա հիմնանորոգումներ ենք իրականացնում, որտեղ միջին օրոգման պարագայում մեծ հաշվով գործող ճանապարհի ուղակի երեսի շերտն ենք փոխում, բայց հիմնանորոգումների դեպքում կտեսնեք, որ մենք տվյալ տարածքի ոչ միայն ասֆալտի շերտի հետ կամ նրա տակ գտնվող շերտերի հետ գործ ունենք, այլ փորձում ենք բարելավել նրա եզրերը, որոշակի թեկությունները, որոշ հատվածներում քանդում միջեցնում ենք ճանապարհները, կողքի հենապատեր կամ լանջերի թեկություններն ենք փոխում, այսինքն փորձում ենք ձեր ասած որոշակի որակական փոփոխություններ անել, հաշվի առնելով, որ հիմնանորոգում ենք։ Նկատի ունեմ, մենք այդ հատվածին նայում ենք ամբողջական, ոչ միայն բուն ճանապարհին, եւ ինչքան հնարավոր է, ինչքան մեր նախագծողները հնարավոր լուծումներ տալիս են, փորձում ենք իրականացնել։ Այդ ճանապարհի կարևոր մաս եւ նաեւ անվտանգային առումով կարևոր գործոն է նաեւ մեր ճանապարհների լուսավորության հարցը, եւ մենք հիմա փորձում ենք առաջին այդպիսի խոշոր ծրագիրը իրականացնել, դա Երևանից մինչև Դիլիջան հատվածի լուսավորության ցանցի անցկացումն է, եւ այդ առումով մենք սկսել ենք որոշակի աշխատանքներ, մասնավորապես նախագծման աշխատանքների պատվիրման աշխատանքներ ենք սկսել։ Մյուս կողմից ճանապարհների որակի հետ կապված կամ ճանապարհի այնպիսի հատվածների, որոնք կարող են հատկապես վթարավտանգ իրավիճակներ ստեղծել, մենք մեր գործերի հետ աշխատում ենք եւ հատկապես ներգործերի նախարարության հետ, եւ փորձում ենք գտնել մեր ճանապարհներին այն հատվածները, որոնք ինչ-ինչ պատճառներով կլինի պատվածքի, թեկության, երթևեկության կարգավորման, գծանշման կամ այլ պատճառներով կարող են վթարների պատճառ դառնալ, եւ տարեկան միջինում 25-ից 30 այդպիսի վայրում մենք իրականացնում ենք շինարարական աշխատանքներ կամ կահավորման աշխատանքներ, դրանք մենք գիտեք անվանում ենք սև կետեր, եւ փորձում ենք սև կետերը հնարավորինս վերացնել։ Ինչ վերաբերում է ավիացիային, իսկապես ոլորտը բավական լավ տեմպերով զարգանում է, ինչին նպաստող մի շարք հանգամանքներ կան, եւ մեր կողմից վարվող քաղաքականություն եւ այլ հանգամանքներ, բայց իհարկե այս ուղղությամբ մեր մեծագույն աշխատանքը շարունակվում է մնալ այդ սև գոտուց կամ սև ցուցակից կոչված դուրս գալը, եւ այդ ուղղությամբ պետք է վստահեցնեմ, որ նույնպես ակտիվ աշխատանք է տարվում, եւ եթե ես նախորդ տարի ասում էի, որ 41-ից 21 կետով արդեն 41 արձանագրված թերությունից 21-ը նախորդ տարի վերացրել ենք, հիմա 30 անցել ենք այդ թերությունները վերացնելու ուղղությամբ, եւ շարունակում ենք ակտիվ աշխատել, եւ հույս ունեմ այդ ակտիվությունը շարունակելով մենք կհասնենք այն փուլին, որ ավիացիան դուրս կգա այդ ծավ ցուցակից, եթե այսպես անվանենք։ Ինչ վերաբերում է եւ Հնդկաստանի եւ Չինաստանի ուղղությամբ այո, կան աշխատանքներ եւ քննարկումներ, եւ մենք եւ արտաքին գործերի նախարարության կամ դեսպանատան մեր գործընկերները աշխատում են, այո, վերջերս նաեւ Հնդկաստանում ենք խոսել այդ մասին, եւ կարծում եմ հատկապես Հնդկաստանի մասով մոտենում ենք հարցի կարգավորմանը, ընդ որում դուք ֆլայարնան նշեցիք, երկու տարբերակ կա, եւ ֆլայարնայի կողմից կարգավորություն եւ որոշակի աշխատանք այդ ուղությամբ, եւ հնդկական ավիաընկերությունների կողմից կա հետաքրքրություն Երևան-Դիլի ուղությամբ թռիչքներ կազմակերպելու։ Ինչ վերաբերում է էներգետիկային, Մազդայի հետ կապված կային ոշակի հարցեր կապված Թալինի, Թալին համայնքում հողի տրամադրման, ավականու որոշման եւ այլնի հետ, որոնք կարգավորեցինք այդ համապատասխան որոշումները, եղան կառավարությունը լրացուցիչ գումար հատկացրեց Թալին համայնքին, ավականին համապատասխան որոշումները կայացրեց, հողը վիրաբերեց կառավարությունը, կառավարությունն էլ պետքույքի մասով այդ հողը համապատասխան կարգավիճակ տվեց, որպեսզի կարողանանք կառուցել կայանը, այսինքն հիմնական կառավարություն համայնքի տիրույթում հարցերը ամբողջովին ավարտված են, եւ գործընկերները աշխատանք են անում, որ առաջիկա սկսեն կառուցել, այս կարգավորված է, խնդիր գրեթե այդ մասով չկա։ Տրանսպորտի եւ տեղզման համակարգի մասով փորձում ենք որոշակի բարելավումներ անել, եւ հիմնական բարելավումը էլեկտրոնային շտեմարանի ստեղծումն է, որտիսի մենք կարողանանք
բոլոր մեքենաները, որոնք տեղական զննում կանցնենք, նրանց մասով պատշաճ վիդեո կամ տեսանկարահանում ունենանք եւ հստակ լինի, որ այդ մեքենան մուտք է գործել տեղ զննման կայան եւ անցել է համապատասխան ստուգումները։ Հիմա այդպիսի աշխատանք է տալու, այսինքն գործող կարգավորումներից զատ փորձում ենք հսկողությունը ավելի մեծացնել եւ այդ էլեկտրոնային շրջտեմարանին մեր նախարարությանը, ոստիկանությանը, տեսչական մարմնին, այսինքն այն շահագրգիչ երիտասարդներին, որոնք որտե այդ առնչվում են, հասու դարձնենք, որպեսզի կարողանանք տեսնել եւ հսկել այդ մեքենաների համապատասխան տեղզնման գործընթաց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ամացեք։ Շարժական, ի՞նչ կարելի։ Լուսավության մասով պարոն Սանոսյան, տեսեք, ես իմ նախկին աշխատանքի բերումով աշխարհի բազմաթիվ երկրներում առաջին մասով մեքենա վարել։ Ես ես կարող եմ ասել, որ այդ երկրների գերակշիռ մասում կարելի ասել, որ ոչ մեկում այդ միջ քաղաքային ճանապարհները լուսավորված չեն, հիմնականում լուսավորված չեն։ Ուղի քաղաքը լուսավորված են ճանապարհի եզրագոտիները, մեջտեղը, մեջտեղի հենասյուները եւ մեջտեղի գծերը, այդ կետ գծերը եւ հատուկ տեխնոլոգիաները ոչ միայն ներկայնյութի, այլ նաեւ անդրադարձնող սարքերի, որոնք էժան լուծումներ չեն, բայց ապահովում են այնպիսի ընթացք, որ դու մեքենայի մեջ ոչ մի նեղություն չես կրում, որ ճանապարհը լուսավորված չի։ Այսինքն քո լուսարձակների ստեղծված լուսային դաշտը հերիքում է, որ ցանկացած տեսակի թարից կարողանաս պաշտպանվել, եւ այս առումով ես կարծում եմ այստեղ է, որ մենք նաեւ ճանապարհային նշանների եւ ընդհանրապես ճանապարհների կահավորման տեսանկյունից նոր մշակույթի կարիք ունենք, որը չի էժանացնելու միանշանակ մեր ճանապարհների թե սպասարկումը եւ թե կառուցումը, բայց համենայն դեպս չի էլ տանելու դեպի այնպիսի ցանկացումներ, ինչպիսի օրինակ լուսավորության ցանցն է։ Ասենք Երևանից Դիլիջան լուսավորային ցանց անցկացնելու համար ահռելի միջոցներ են անհրաժեշտ։ Ես չգիտեմ արդյոք դա հիմնավորված է եւ պահանջված է եւ անհրաժեշտ է նման ներդրումների գնալ, այն դեպքում երբ որ կարելի օրինակ ճանապարհային երթևեկության համար առադարձնող սարքերի, ներկայնյութերի եւ համապատասխան այլ կահավորանք միջոցով նույն խնդիրը լուծել։ Եվ ես կարաչարկեմ, որպեսզի միգուցե հիմա հովանդակային քննարկման մեջ չմտնեմ, բայց մոտեցումը համաշխարհային պրակտիկայի տեղայնացման ես կարծում եմ շատ արդարացված է այս դեպքում, մասնավորապես կարելի է վերցնել Ամերիկայի Միացյալ Նահանգների փորձը եւ տեղայնացնել, որովհետեւ այնտեղ հիմնականում տրանսպորտային ենթակառուցվածքները դրված են ճանապարհների վրա, ինչի՞ հենց հատուկ Ամերիկայի Միացյալ Նահանգները ասում, որովհետեւ շատ երկրներ կան, որտեղ երկաթուղին է շատ զարգացած, օրինակ Եվրոպայում, բայց ԱՄՆ-ում հիմնականում թե մարդկանց եւ թե ուղերերի տրանսպորտը դերանուն ճանապարհներով, դրա համար կարծում եմ արժի ուղղակի տեղայնացնել այդ միջազգային փորձը, որը մեծ օգուտ կարող է տալ։ Մնացած մասով մեկնաբանություն չունեմ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, արձագանք եմ։ Տեսեք, ինչ ենք այդ ուղությամբ փորձում գիշերային լուսավորություն նաև անցկացնել ճանապարհը։ Մենք հանրապետության մի շարք ճանապարհներ ունենք չափից սարքեր, որոնք չափում են օրվա ընթացքում այդ ճանապարհներով երթևեկության ինտենսիվությունը, եւ այս ուղությունը, որ ես նշեցի, մեր հանրապետության փաստացի ամենածանրաբեռնված ուղությունն է, եւ տարվա ընթացքում գրեթե միշտ այդ ինտենսիվությունը պահպանվում է, եւ կարծում ենք արդարացված է այդ առումով փորձել այդ լուսավորության մեթոդով նաեւ կանխել կամ հեշտացնել երթևեկությունը։ Ինչ վերաբերում է նոր նշաններով եւ կառավարման ստանդարտներին հետեւելով, համաձայն եմ ձեզ հետ եւ փորձում ենք այդպես էլ անել, եւ մեր նոր ծրագրերում նոր ներկայնյութով են իրականացվում գծանշումները, կարծում եմ երթևեկելիս կնկատեք, որ այն հատվածները, որոնք նոր են հիմնանորոգում կամ միջին նորոգման ենթարկվում, ինչպես դուք նշեցիք, թեև մի քանի անգամ, կարծես 7-8 անգամ ավելի թանկ է այդ ներկը, քան ստանդարտ ներկայնյութով կիրառվում է, բայց այնուամենայնիվ օգտակարությունը շատ բարձր է, եթե հաշվի առնենք նաև երկարակեցությունը, կարծում ենք շատ արդարացված է, եւ բավական շատ նաեւ ճանապարհային նշաններ են տեղադրվում, կարծես վերջին տարիներին լրացուցիչ, բացի այն, որ իրականացվում է
ճանապարհի որևէ հատված հիմնանորոգում եւ տեղադրվում են նշաններ, մոտ 8000 նշաններ են լրացուցիչ տեղադրվել, բայց կարծում եմ բոլորս կփաստենք, որ դա դեռ բավարար չէ, թեև 8000 թիվը բավական ընչեղ թիվ է 8000 նշանը, բայց բավական դեռ մենք ճանապարհներ ունենք, որոնք լրացուցիչ ուսումնասիրման եւ կահավորման կարիք ունեն։ Շնորհակալություն։